Այն վերաբերմունքը, որը սրանք ցույց են տալիս զոհվածների ընտանիքների նկատմամբ, ուղղակի ես չէի պատկերացնում, թե ընդհանրապես դա հնարավոր է։ Ինքը զոհված ընտանիք է, միայնակ անժառանգ։ Կնոջ հետ ինչ արեց, ինչ օր գցեց այդ կնոջ։ Ուղղակի մի խայտառակություն է։ Որովհետև շատ կներես, շատ կներես, ինքը շիզոֆրենիկ անձնավորություն է։ Շիզոֆրենիկ ընձի համար ՔՊ-ն գոյություն չունի, չունի, ով կուզե եղնի, ես իրան վիրավոր եմ, կկրսեմ, թող ընձի բռնեն, պետք է բռնեն, 70 տարեկան եմ, թող բռնեն։ Էն ժամանակ որ նկարներդ կկպցնեին պատին, դու եկել էիր Ամասիա, ընձի չթողին որ ես մտնեի ձեր մոտ, չթողին։ Հնգան թևս ուսս քել է, ախպերս գցել են ավտոյի տակ, սին քել է, քո հարցերդ կլուծենք, ախպորդ քցողին բռնենք, հանենք, բայց չերեցին։ Ես ձեր նկարները պատռել եմ։ Ես կսեմ, պատին որ կզարգեին, ես չէի այն ժամանակ լավ որ Քոչարյանին չէի բռնել, շատ կներեք, այդ բանով զրուցեմ ձեր հետ, կսեմ թե իա, սա կայնացեն, բռնեք, հա բռնեք, էս մարդուն բռնեք, էն մարդուն բռնեք, ինչի չէին բռնել վաղուցվա պատմության հետ։ Հεμի պետք է բռնեն, է՞։ Չէ, ինչ է փոշմն է, որովհետև ինձ չեն թողնի իր մոտ ներկայանալ։ Լավ է մերը, լավ է մերը, թողնեն, ես էլ տալ, մտնեք, ես կրնայի իմ զեհեմի իմ ջեբս դանակն է կա, պատրոնն է կա, զենքն է կա, դի կապ չունի։ Իմ ախպերս իմ հետս է, ես դրա համար պետք է մտնեի, ես ոչ մարտասբան էի, ոչ ես իմ ինչ էի, ինքը ավելի լավ գիտակցեց, հասկացավ, ինչ որ ես իրան կսեի։ Եղավ։ Ոչ է դրա ձեր պատրոնը պետք է գցեի Քոչարյանի կողքը նոր, ինչ որ ես էլ հետը բարի ես, դա չէ, ես պետք է մտնեի իմ հարցը ձեզի տար։ Ով չթողնում։ Ամսի 7-ին ինչ ենք անում, դու եք ասա, տիկին ջան։ Ընտրենք, բայց ինչ պետք է անենք։ Այսպես ես տղա ունեմ ձեր կողքը, Ապրես, ապրես, իմ տղա։ Իմ աղջկաս ղեկավարն եղել, իմ Զոյայիս, ես այնքան երեք հատ աղջիկ ունեմ, խելացի, երեխեք ունեմ, որ իրանք թող լսեն։ Իմ դաստիարակությունս է, ես ներվային կնիկ մարդ եմ, հանգարց։ Իմ ոտս կոխողի, ես իրա գլուխը կջարդեմ։ Ես գլուխը կջարդեմ։ Կուզեն հարկեն, կուզեն չհարկեն, բայց ես ռայոնի մեջ այնքան հարգանք ունեմ, թե Միլբեդի քովը, թե բանի դատախազի քովը, թե դատավորի քովը, որի քովը, որտեղ ճիշտ խոսող կնիկ մարդ է։ Всё, ապրես։ Ես օրվա օրը բանը, մի հատ կուզեի ասել թե, կուզեի ասել թե, բանը, մի հատ մամասա է, եղեցի կառուցենք, իմ լրիվ մի ամսվա թոշակը կամ երկու ամս, թե ես չտնեմ այդ եկեղեցու վրա, ասա թութակ եմ ես, ես տուն եմ, երկու հոգի, չէ։